Սեպտեմբերի 3-ին ժամը 20:30-ի սահմաններում ոստիկանության Իջևանի բաժնի ծառայողները ստացված տեղեկություններն իրացնելով Իջևան անտարտընտեսության 4-րդ պահաբաժնից ստուգման նպատակով բաժնի հատուկ պահպանվող տարածք են տեղափոխել Գանձաքար գյուղի 32-ամյա բնակչի մոտ 7 խորանարդ մետր փայտանյութով բեռնված Զիլ Մակնիշի մեքենան։ Նույն պահաբաժնի Խաչի մոտ կոչվող տարածքում հայտնաբերվել է նաև 1.5 խորանարդ մետր հաճարենու փայտանյութ։ Վարորդը փայտի ձեռքբերման վերաբերյալ համապատասխան փաստաթուղթ չի ներկայացրել։ Նշանակվել է մասնագիտական ստուգում, փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։